Լինոց Մինդայի սպորտը պրոցում կարատեի քնություն էր։ Քնությունը սկզբունքի համաձայն անցկացվում է ամեն տարի, սակայն ոչ թե մարտի, այլ մարտի կողմից հրավիրված հյուրերի ներկայությամբ։ Հյուրերը պետք է նշեն, որ այդ մարզաձևի պրոֆեսիոնալներ են, ավելին մարզաձևի պատկառելի ներկայացուցիչներ։ Այս անգամ քնությունն անցկացվեց Հայաստանի Հանրապետության կարատեի ֆեդերացիայի նախագահի կողմից։ Այսօր մեր մոտ անցկացվում է Կյուկուշինկայ կարատեի որակավորման քննություն, հրավիրել ենք Հայաստանի ֆեդերացիայի նախագահը, որ ժամանել է իրենց անձնակազմով։ Մեր մոտ անցկացվում է հեշտական որակավորման քննությունը, տարիքային ուրեմն 6-ից բարձր, տարիքային սահմանափակություն չունենք, 6-ից բարձր է։ Ունենք նաև շատ լավ երեխաներ, որոնք արդեն մասնակցել են քննություններին, ունեն մեծ առաջընթաց, ու սրանից մի ամիս առաջ մենք մասնակցել ենք Հայաստանի բաց առաջնությանը, ու ունեցել ենք բազմակի չեմպիոններ Հայաստանի առաջնության, 25 հոգի մասնակցել ենք, որ 18-ը մեդալակիրներ են եղել, ու բերել ենք 12 հոգի առաջտեղ Հայաստանի բացարձակ չեմպիոններ են եղել։ Ամեն տարի ամեն քնությանը հետզհետե բարձանում է քնության ձևերը, որովհետև երեխաները ավելի բարձր գոտին ստանում ու ավելի դժվար է լինում, այսինքն կոմիտեները ավելի շատանում են ռաունդների մեջ, այսինքն առաջ անգամով մասնակցում են մի ռաունդը, երրորդ անգամ մեկ-մեկ ռաունդներով շատանում ու տարբեր հայտարարությունների հետ են մասնակցում, ու դրա համար անընդհատ բարձանում է տեխնիկան, շատանում, այսինքն կատաներն են շատ լինում, ու այս պահին քնության մասնակցում են 45 հոգի, մեր խմբակը գործում է արդեն երկրորդ տարին։ Կարատեի այս խմբակի սաները բազմից են մասնակցել տարբեր մրցամարտերի ոչ միայն շրջանային ու տարածաշրջանային, այլև հանրապետական մասշտաբով, ու անգամ երկրից դուրս հիմնականում հայաստանյան առաջնություններում ցուցաբերել են գերազանց արդյունքներ, արժանանալով մեդալների, դիպլոմների ու անգամ չեմպիոնների կոչման։ Եվ բնականաբար նման արդյունքների հասած կարատեիստների համար քնության մասնակցելը ոչ թե վախեցնող է, այլ հաճելի, որը մարզիկները համարում են պարապմունքներից հերթականը։ Ես երկրորդ անգամ եմ մասնակցում այս մրցմանը։ Ես շատ գոհ եմ իմ մարզիչներից։ Մեր ֆեդերացիայի նախագահն ինչ որ մեզ ասում է, մենք անում ենք։ Մեր մարզիչը մեր ինչ որ սովորեցրել է, մենք այդ բաներն ենք անում։ Ես այնտեղը, որտեղ մրցումներին գնացել եմ, ես միշտ առաջի տեղ եմ նվաճել, ես հաղթանակներ եմ տուն տարել, և իմ մայրիկի ինձանից շատ գոհ է։ Այսօր մենք եկել ենք Շինգյոկուշի կարատեի քննությանը, շատ լավ ենք մարզվել, մեր մարզիչը մեզ շատ լավ է պատրաստել, ուզում ենք մենք առաջ գնալ, փոխել մեր կոդիները և պատրաստվել Եվրոպայի առաջնությանը։ Արդեն մեկ տարին լրանում է, որ ես մարզվում եմ, երկու անգամ մասնակցել եմ Հայաստանի առաջնությանը, առաջի անգամ գրավել եմ երրորդ տեղ, իսկ երրորդ անգամը գրավել եմ առաջի տեղ, հիմա էլ պատրաստվում եմ Եվրոպայի առաջնությանը։ Հայաստանի Հանրապետության կարատեի ֆեդերացիայի նախագահը գոհ է մարտի կատարած աշխատանքից, այն մարզական միջամտությունից, որը մարզիչն է ներդրել բոլոր կարատեիստների մեջ, և խմբի բոլոր անդամներին կարատեի ասպարեզում հասցրել է լուրջ պատրաստվածության։ Շուշիները, ցանկները, կամայտի, աջմեր, դնաց։ Քննությունը արդեն անցկացվում է որ երրորդ անգամ, արդեն երրորդ տարին մենք անցկացնում ենք քննություն աշակերտների
Քնության սկզբունքը նրանում նա կայանում, որ ստուգում են բոլոր աշակերտների ընդունակությունները, ֆիզիկական, տեխնիկական ընդունակությունները։ Քննությունը մենակ ստուգում չի, քննությունը նաև փորձի փոխանակում աշակերտների հետ, նաև իրենց ֆիզիկական ուժային հատկությունները ավելացնելու հնարավորությունը։ Մարտի աշխատանքից իհարկե գոհ եմ, միստով մենակ ես չեմ գոհ, եւ աշակերտները եւ ծնողները, դա ակնհայտ երևում է, նաև կշեշտեի հատուկ, որ մենակ քննության ժամանակ չի դա երևում, դա երևում է առաջնությունների ժամանակ։ Մենք Հայաստանի առաջնություն ունեցանք, մինչ մինդայի խումբը մասնակցեց առաջնությանը, եւ գրեթե հիմնական մասը զբաղեցնում են մրցանակային տեղեր։ Մրցանակային տեղեր շատերն են զբաղեցնում, բայց եթե որ տեսնում ես մարզիկը շատ քիչ պարապելով արդյունքի հասնում, դա իհարկե շատ գովելի է ու շատ ուրախալի է, որ մեր մինչ մինդայի եւ շրջանների եւ Ջավախի ամբողջ մեր թիմերը շատ լավ արդյունքներ են գրանցում։ Իրանց ֆիզիկական ընդունակությունների հաշվին շատ լավն են մեր այս տեղի երեխաները եւ մարզիչների աշխատանքն իհարկե ամեն ինչը։ Նաեւ ես կուզենայի շնորհակալություն հայտնել սպորտդպրոցի տնօրեն Անտալ Ղարսյանին, որը ամեն անգամ միջոցառումների ժամանակ հնարավորություն է տալիս անցկացնել սպորտդպրոցում ես միջոցառումները։ Շնորհակալություններ եւ բոլորին կոչ կանեի Աջեքսեն թիմին, որովհետեւ այս մարզաձևը հիմա շատ առաջընթաց է գրանցում ամբողջ աշխարհում, որ մենք էլ Լինոս Մինդայից էլ Ջավախից էլ ընդհանրապես ունենանք Եվրոպայի աշխարհի չեմպիոններ, ինչու՞ չէ, Հայաստանի եւ Հայաստանի կողմից։ Իսկ այսինքն երեխաներ ոնց մեծ ապագա ստացում իսկ առաջին մարզաձևը։ Ես հիմա հենց քննության ժամանակ նայում եմ ու իմ մտքում ուրախանում եմ տեսնելով երեխաները ինչ ձևի մարզում։ Ես չի ասի բոլորը, իհարկե բոլորն էլ աշխատում են իրենց հնարավորությունների չափով, բայց մեջները կան հատուկ երեխաներ, որ միանգամից աչքի են ընկնում ու միանգամից դու արդեն այս տարիների ընթացքում ես ոլորտում լինելով միանգամից զգում ես, որ շատ-շատ ապագա ունեն իրենք առաջ գնալու։ Երեխակա, որ պիտի սարքես ոնց որ զրոյից, բայց երեխակա, որ ոնց որ մեջից արդեն պատրաստի կա, ուղղակի պիտի ուղղությունները ցույց տաս եւ մարզումների ընթացքում ինքը գնա առաջ։ Ես վստահ եմ, որ այս խմբից հաստատ կլինեն լավ երեխաներ, եթե շարունակեն հավատան իրենց մարզեցին եւ կանոնավոր հաճախեն մարզումներ։ Քննության տեսական մասը շարունակվեց գործնականով, իսկ մրցամարտի դուրս եկած մարզիկներն առավել ակնառու դարձրեցին իրենց մարզական հմտություններն ու մարզչի կողմից տրված մարզանյութը։